Բարի երեկո, տիկնայք եւ պարոնայք։ Մենք շարունակում ենք ինչ որտեղ երբ հայաստանյան խաղերի գարնանային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված արտոնագրի հիման վրա, եւ Հայաստանում ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Լիգա Ինշուրանս ապահովագրական ընկերության հզոր Հովանու ներքո։ Տիկնայք եւ պարոնայք, մրցաշրջանը շարունակվում է։ Եվ այս պահի դրությամբ եզրափակչի գլխավոր հավակնորդն է Հարություն Արզումանյանի թիմը, որը հաղթեց հեռուստադիտողներին 6-3 հաշվով։ Իսկ այսօր ես խաղի եմ հրավիրում Արման Աբովյանի թիմին, տնտեսագետ Արթուր Ղավալյան, ֆինանսիստ Նարե Սիմոնյան, սցենարիստ Նարեկ Ավագյան, տնտեսագետ Մարիամ Մուրադյան, տնտեսագետ Հայկ Եգորյան եւ թիմի ավագ ճարտարապետ Անիտ Ադևոսյան։ Արման Աբովյանի թիմի դեմ այսօր կխաղան Գուրգեն Գրիգորյանը, Մեհեր Մինասյանը, Էդգար Գևորգյանը, Սուպեր Բլից, Զարինա Բարսեղովա, Վազգեն Մարկարյան, Հերմինե Նուրիջանյան, Բլից, Ռոնա Գասպարյան, Ելենա Խաչատրյանը, Ռուդիկ Գալստյանը, Գայանե Ղազարյանը եւ հարց Յունիբանկից. Ինչ որտեղ երբ գարնանային խաղեր, հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվի այն թիմը, որը կվաստակի 6 միավոր, հաշիվն է 0-0, առաջին խաղափուլ։ Բարի երեկո, հարգելի գիտակներ։ Բարի ձեզ։ Անի, դուք արդեն փորձ ունեցել եք խաղալ առանց Արման Աբովյանի։ Այո։ Ճիշտն ասեք, երբ է ավելի հարմարավ այդ խաղալ, երբ պարոն Աբովյանը բացակայում է, թե երբ նա ձեզ առաջնորդում է։ Սա կարծեմ երրորդ անգամն է, երբ ես իրեն փոխարինում եմ, այսինքն ավելի շատ փոխարինում եմ, քան խաղում եմ իր թիմում, դրա համար արդեն կարծես թե սովորել եմ։ Եվ մի հարց, որին կարող եք եւ չպատասխանել։ Հիմա Արման Աբովյանի թիմ, թե Արման Աբովյանի անվան թիմ։ Արման Աբովյանի անվան թիմ։ Քանի որ ես ձեզ ասեմ, որ այս թիմով մենք արդեն տարիներ շարունակ խաղում ենք։ Ձեր դեմ խաղում է Ելենա Խաչատրյանը, Թոշակառու Բագրավան գյուղից, ռուսական Գերդա ֆիլմում դասախոսը ուսանողներին բացատրում է, որ այդ գործընթացի կատարման ժամանակ հաճախ կարելի է լսել. Ինչի համար է այս ամենը, ինչպիսի հիմարություն, միևնույն է ոչինչ չի փոխվելու, ով է սրա համար վճարում եւ նմանատիպ այլ հարցեր եւ կարծիքներ։ Դասախոսը ուսանողներին խորհուրդ է տալիս ցանկացած պարագայում հանգստություն պահպանել։ Ուշադրություն հարցը, ինչ գործընթացի մասին է խոսքը։ Ժամանակ 4:00-ին ծածկած իրանց ավարտական հանդեսի Ժամանակ, Անի, ով է պատ։ Լսում ենք, Նարեկ։ Կարծում ենք դա շաբաթօրյակն է, գործընթացը։ Գործընթացը շաբաթօրյակն է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մեկ րոպեի ընթացքում անընդհատ հարցնում էի, ով է վճարելու, ով է վճարելու, կարծում եմ շաբաթօրյակը երբեք չի վճարվել։
Ինչի համար է այս ամենը, ինչպիսի հիմարություն, միևնույն է ոչինչ չի փոխվելու, ով է սրա համար վճարում, և նմանատիպ այլ հարցեր ու պնդումներ կարելի է լսել հասարակական կարծիքի հարցումների, սոց հարցումներ անցկացնելու ընթացքում։ 1-0 հոգուտ հեռուստադիտողների Ելենա Խաչատրյանը բերում է առաջին միավորի իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Ինչ որտեղ երբ կանանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր, լիգայի ինշուրանս ապահովագրական ընկերություն։ Մեր արևային գործընկերն է Իտալ Սոլար ընկերությունը։ Խաղի գիտա ինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը։ Մեր լուսավոր և ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Գովաստ Armenia TV-ի եթերում։ Ուշադրություն։ Այսօրվա խաղի լավագույն գիտակին անվանի գրականագետ Աբգար Ափինյանը նվիրում է իր հեղինակած Գրիգոր Զորապ հեղափոխական մտավորական աշխատությունը սեփական մակագրությամբ։ Մեզ գրքեր տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Հանրապետության 62 կոտորակ 150 հասցեում գտնվող Նոյան Տապան գրախանութին։ Շարունակում ենք խաղը երկրորդ խաղափուլ։ Պարոն Ավակյան։ Այո։ Տարիներ առաջ տնտեսագետից վերաորակավորվեցիք սցենարիստի և ռեժիսորի, ստացաք երկրորդ բարձրագույն կրթությունը, իսկ ինչը ձեզ չգովացրեց տնտեսագետի մասնակիտության մեջ։ Պարզապես չպատկերացրեց ինձ, այդ միատոն միատեսակ աշխատանք թված։ Գիտեն դրա մասին մնացած տնտեսագետները, որ տենց միատոնը։ Իրանք լավ են վաստակում, դրա վրա աչք են փակում։ Սուպեր բլից, այսօր սլակը ձեզ սիրում է։ Հայկը Եգորյան։ Երեք հարց, որից յուրաքանչյուրին պատասխանելու համար գիտակին տրվում է 20 վայրկյան ժամանակ։ Ով է մնում։ Հայկը։ Անի. Եգորյան։ Եգորյան Հայկը։ Որպեսի թիմը վաստակի մեկ միավոր, պարոն Եգորյանը պետք է պատասխանի բոլոր 3 հարցերին։ Պարոն Եգորյան, ձեր դեմ խաղում է Միքայել Ավակյանը, կենսաբան Երևանից։ Միքայելը հետաքրքրվում է գրաֆիկական դիզայնով, ոգեշնչվելով տարիներ առաջ համացանցում տարածված գաղափարից, համաձայն որի տարեթվերի օգնությամբ քողարկվել են տարբեր պատմական իրադարձություններ և հայտնի մարդիկ, Միքայելը որոշել է ստեղծել տարբեր ոլորտների հայազգի հանրահայտ ներկայացուցիչներին նվիրված մի շարք, որի մասը կազմող պատկերներից 3-ը հեղինակը ներկայացնում է ձեր դատին։ Ուշադրություն, առաջին պաստառը։ Ում և ինչ իրադարձության են նվիրված այս պաստառը։ Ժամանակ։ Ժամանակ, պարոն Եգորյան։ Այս պաստառը նվիրված է Տիգրան Պետրոսյանի շախմատի աշխարհի գավաթը նվաճելուն։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ 1963 թվականի մեջ մեկ թվի փոխարեն օգտագործվել է շախմատային զինվորը։ Այս պաստառը նվիրված է Տիգրան Պետրոսյանին, ով 1963 թվականին դարձել է աշխարհի 9-րդ չեմպիոն։ Ուշադրություն, երկրորդ պաստառը։ Ում և ինչ իրադարձության են նվիրված այս պաստառը։ Ժամանակ։ Ժամանակ, պարոն Եգորյան։ Այս մեկը միգուցե նվիրված է հայազգի թենիսիստ Անդրեագասին, միջազգային մրցաշարից մեկը հաղթելու։ Կոնկրետ չեմ կարող ասել։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։
1992 թվականի մեջ մեկ թվի փոխարեն պատկերվել է թենիսի ռակետ։ Այս պաստառը նվիրված է Անդրե Աղասուն, ով 1992 թվականին հաղթել է թենիսի մեծ սաղավարտի Ուիմբլդոնի մրցաշարը։ Այս հարցին եւս դուք ճիշտ պատասխանեցիք։ Իսկ հիմա ուշադրություն երրորդ պաստառը։ Եվ ինչ իրադարձության է նվիրված այս պաստառը։ Ժամանակ։ Պարոն Եգորյան, պաստառը նվիրված է գունավոր հեռուստացույցի ստեղծմանը, սակայն անազգանը լավ չեմ հիշում, Հովհաննես Պողոսյան, եթե չեմ սխալվում։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ 1925 թվականի մեջ 2 և 5 թվերը պատկերված են 7 տարբեր գունային երանգներով, խորհրդանշելով գունային երանգների այն հաջորդականությունը, որը հայտնվում է հեռուստացույցի էկրանին, երբ կա տեխնիկական խնդիր, ընդհանրապես դրան ասում են նաև ԳՑՊ։ Այդ պաստառը նվիրված է, պարոն Եգորյան, Հովհաննես Ադամյանին, ով 1925 թվականին դարձել է առաջին գունավոր հեռուստացույցի գյուտի հեղինակը։ Մեր դահլիճում ներկա է Գուրգեն Ղուկասյանը, Յունիբանկի վարչության նախագահի առաջին տեղակալ։ Բարի երեկո, պարոն Ղուկասյան։ Բարի երեկո։ Պարոն Ղուկասյան, ինչ եք կարծում, ճիշտ է պատասխանել։ Կարծում եմ անկասկած ճիշտ է պատասխանել։ Ճիշտ է պատասխանել։ Այո։ Շնորհակալություն, պարոն Արզումանյան։ Այո, պարոն Արտավար։ Ճիշտ է պատասխանել։ Դե հարգարժան հովանավորը իր կարծիքը հայտնեց, ես ինչպես կարող եմ դեմ արտահայտվել։ Չէ, ես ուզում եմ ձեր կարծիքը լսել։ Ես չունեմ կարծիք, պարոն հարթավար։ Ես դեմ չեմ, ոչ միավորը հաշվվի, բնականաբար։ Շնորհակալություն, 1-1։ Հայկ Եգորյանը բերում է առաջին միավորը իր թիմին և բերում է միայնակ, հաշիվը հավասարվում է, իսկ ես ուզում եմ ասել, որ մեր դահլիճում ներկա է Armenian Code Academy ընկերության զարգացման գծով տնօրեն Լևոն Թադևոսյանը։ Բարի երեկո, պարոն Թադևոսյան։ Բարի ձեզ, պարոն հաղորդավար։ Պարոն Թադևոսյան, PMI Science գիտահետազոտական կենտրոնը 40 միլիոն դրամ է տրամադրել ի աջակցություն Tech for Artsakh նախաձեռնությանը։ Ինչ փուլում է գտնվում նախագիծը և ինչ հաջողություններ է գրանցել։ Դեկտեմբերի 31-ի դրությամբ շուրջ 300-ից ավելի մեր հայրենակից արդեն սկսել են իրենց կրթությունը։ Այժմ երկրորդ փուլում ենք, բոլոր մասնակիցները խումբարխումբ գնում են դեպի կազմակերպություններ, ինչպես նաև PMI գիտահետազոտական կենտրոն, որպեսզի ծանոթանան տվյալ մասնագիտությամբ աշխատող մարդկանց հետ, ստանան տարատեսակ ուղղություններ և ընդհանրապես ծանոթանան ոլորտին։ Շնորհակալություն, պարոն Թադևոսյան, շարունակում ենք խաղը, երրորդ խաղափուլ։ Պարոն Եգորյան, այո, պարոն Հովհաննես։ Մի առիթով նշել եք, որ խաղում ձեզ օգնում է սառնասրտությունը, իսկ կյանքում էլ եք սառնասիրտ, թե միայն խաղում։ Այո, բավականին կյանքում ավելի սառնասիրտ, քան խաղում։ Ճիշտն ասած, ես նախանձեցի ձեզ։ Ես նկատեցի նաև, որ անգամ երբ սխալ պատասխանեցիք, բավականին սառնասրտորեն էիք պատասխանում ազգանունը։ Ձեր դեմ խաղում է Մարմարե Արծվի կրկնակի մրցանակակիր Զարինա Բարսեղովան, դիվանագետ Մասիսից։ Լսեք Ֆելիքս Կրիվինի առածը։ Մի օր
մի հիմար շուկայից ճշմարտություն գնեց։ Տանը հիմարն ու իր կինը չկարողացան կիրառություն գտնել դրա համար, այն ծանր էր եւ անհարմար։ Հիմարը նորից շուկա գնաց, այս անգամ ճշմարտությունը վաճառելու։ Սակայն ճշմարտությունը ոչ մեկին պետք չէր։ Բոլորն ասում էին, որ ունեն իրենցը։ Այնուամենայնիվ հիմարը կարողացավ վաճառել ճշմարտությունը, ինչից հետո մարդկանց համար շատ ավելի հեշտ դարձավ միմյանց հետ շփվելը։ Ուշադրություն հարցը. Ինչպես հիմարին հաջողվեց վաճառել այն ժամանակ։ Մասերի բաժանեց, բոլորի բաժանեց, ունեցան էժաները։ Լավ, դա ոչ բոլորին է մասին չկարա։ Բայց այդ դեպքում ինչի է հիմար, որովհետև լավ, իսկ ճշմարտությունը չդիմաց ենք ամենը, ոչ չի հետերը շփվելը։ Ժամանակ, Անի, ով է պատասխանում։ Նարեկ Ավաքյան։ Լսում ենք ձեզ, պարոն Ավաքյան։ Պարոն հաղորդավար, կարելի է միայն վերջի հատվածը պատասխանի հարցի։ Ինչպես հիմարին հաջողվեց վաճառել այն։ Մաս-մաս։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Հիմարը ճշմարտությունը բաժանեց երկու մասի եւ վաճառեց երկու հոգու, ստացվեց երկու կիսաճշմարտություն, ավելի հեշտ եւ հարմար։ Արդյունքում մարդկանց համար ավելի հեշտ դարձավ միմյանց հետ շփվելը։ Օրինակ, պետք չէ որևէ մեկին ասել, որ նա սրիկա է, կարելի է ասել, որ նա բարդ բնավորություն ունի։ Ստախոսին կարելի է անվանել երազող, իսկ հիմարին ուրույն մտածողություն ունեցող մարդ։ 2-1 հոգու գիտակների։ Տիկնայք և պարոնայք, իսկ մեր խաղին ներկա է Իտալ Սոլար ընկերության մարկետինգի բաժնի ղեկավար Ջուլիետա Նիկողոսյանը, բարի երեկո։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Հարգելի Ջուլիետա, գիտենք, որ Իտալ Սոլարը շատ կարճ ժամանակում դարձավ ոլորտի առաջատար ընկերություններից մեկը։ Կոնկրետ այս պահին ի՞նչ նորություն ունեք, որի շնորհիվ պահպանվում է առաջատարի ձեր դիրքերը։ Նախասեմ, որ առաջատարի դիրքերը պահպանելու համար մենք միշտ հետևում ենք աշխարհում արևային էներգետիկայի ոլորտի նորարարական բոլոր լուծումներին։ Այս պահին ներկայացնում ենք իտալական պրեմիում դասի Պեյմար ընկերության արևային համակարգը, որի պաշտոնական ներկայացուցիչն ենք Հայաստանում։ Բացի դա, այս պահին ունենք նաև Սանկետ ընկերության Topcon տեխնոլոգիայով աշխատող արևային վահանակներ, որոնց ՕԳԳ-ն ավելի բարձր է, հետևաբար այն զբաղեցնում է ավելի քիչ տեղ եւ ապահովում ավելի շատ էլեկտրաէներգիա։ Շնորհակալություն, իսկ ես ավելացնեմ միայն, որ այսօրվա խաղի լավագույն հեռուստադիտողը կստանա 100,000 դրամի նվերքարտ Իտալ Սոլար ընկերության կողմից։ Շարունակում ենք խաղը, 4-րդ խաղափուլ։ Պարոն Ավաքյան։ Այո։ Գիտենք, որ սիրում եք բացահայտել մարդկային էությունն ու ամենատարբեր գծերը։ Ինչ գծեր եք արդեն հասցրել բացահայտել, օրինակ Արման Աբովյանի մոտ։ Արթալության կռիվ, ըմբոստ, բռնկուն, լավ տղայա, պարոն հաղորդավար։ Կարճ ասած, հայավարի։ Այո։ Սլակի ուղությամբ ձեր դեմ խաղում է Վազգեն Մարկարյանը, մարկետոլոգ Հրազդանից։ Ուշադրություն էկրանին։
Ձեր արջև այսպես կոչված Օմրոնի օղակներն են։ Գրաֆիկական պատկերներ, որոնք մշակել է ճապոնական Օմրոն ընկերությունը։ Օմրոնի 5 օղակներից բաղկացած խմբերին Քեմբրիջի համալսարանի հետազոտող Մարկուս Կունը հետազոտությունից հետո տվել է Եվրիոնի համաստեղության անվանումը, քանի որ երկրաչափորեն օղակների այդ խումբը նրան հիշեցրել է Օրիոնի համաստեղությունը։ Ուշադրություն հարցը, որտեղ և ինչ նպատակով են օգտագործվում Մարկուս Կունի հետազոտության արդյունքները։ Ժամանակ Եվրոյի վրա է ոնց ասում զողակները, Եվրոյի ցուտադրամի վրա է ասում։ Օրիոնը Եվրոնա դարել, Եվրոյի վրա հիշում եմ, այս սպիտակ մասում մարկետինգ է, իսկ վաճառքի հետ կապված, եթե մտածենք, ինչ-որ ինչ-որ կարող է լինի, հա, խմբերի բաղադրման խաղի ժամանակ կարա լինի ինչ-որ բաներով, 5 հատ, ինչ 5 հատ բանկա, չի կարա չէ, ինչ-որ դա կփնի Օլիմպիսկի, չէ, այդ բացի մտքով էլ անցավանի կարող է բարձրացնել այս միատ օլիմպիական, ինչ օլիմպիական ինչ, չէ, ինչ ճապոնացի է, լավ, մարքեթինգի հետ կապված ոչ ինչ կարան։ Իսկ մի բան, հա, դա, հա։ Ինչ։ Իսկ կարող է շոր տուփա բացվում, փակվում, բայց չէ, մյուսի համաստեղությունն է։ Միջանցքը ֆոկուսանելու օղակներ, ես հարցը քշում եմ, ինչ է, տենց օղակներ, թե տենց աստղերն է, թե օղակավորը, եւը դրանի, դրանի վրա օղակներ կա, ոնց որ եթե ճապոնական ընկերությունը չէ տապա։ Ժամանակ ով է պատասխանում։ Թող Արտուրը փորձի։ Լսում ենք ձեզ, պարոն Ղավալյան։ Եթե ճիշտ եմ հիշում, պարոն Արտավար, Եվրոյի թղթադրամների վրա կար նմանատիպ օղակներ, միգուցե Եվրոյի վրա է օգտագործվում։ Ժողովուրդ, դուք հարցը լսում եք։ Ո՞վ է ձեզ մոտ գրում հարցը։ Հարցը հետևյալն է. Որտեղ եւ ինչ նպատակով են օգտագործվում։ Այս նպատակով, շոշափելու նպատակով։ Շոշափելու նպատակով, շնորհակալություն։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մարկուս Կունի հետազոտության արդյունքներն օգտագործվում են ուշադրություն էկրանին։ Այո, Եվրոյի, Եվրո թղթադրամի վրա եւ ծառայում են որպես պաշտպանիչ տար կեղծարարությունից խուսափելու համար, ոչ թե շոշափելու։ Իսկ Եվրիոնի համաստեղության անվանումը առաջացել է շնորհիվ անբանի, որ Մարկուս Կունը հետազոտությունն անցկացրել է Եվրոյի թղթադրամների վրա։ 2-2 Վազգեն Մարկարյանը բերում է երկրորդ միավորի իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունի բանկից։ Շոշափում ես, որ հասկանաս ճիշտ է, թե չէ։ Լավ, շոշափելով հնարավոր չէ հասկանալ։ Պարոն հաղորդավար, 10 քանի տարվա բանկային համակարգի փորձ ունեմ, շոշափում ես, որ հասկանաս կեղծա թե ճիշտնա, շոշափում ես օղակները, դոլարի վրա բանկային համակարգում, երևի նաև դրամարկում, բանկային համակարգում, Նարեջան, երևի եւ դրամարկում չկան են հատուկ բաները, միայն շոշափելով եք որոշում։ Դե բայց այդ իմաստով է, չէ՞ ասել, ինչի համար պետքա շոշափել Եվրոյի օղակները։ Դե դրա համար լսեք հարցը եւ ճիշտ պատասխանեք։ Շնորհակալություն, շարունակում ենք խաղը, 5-րդ խաղափուլ։ Պարոն Ղավալյան։ Լսում եմ, պարոն Ղավալյան։ Գիտեմ, որ ժամանակին ցանկացել եք շեֆ խոհարար դառնալ, իսկ ինչով էր ձեզ գրավում այդ աշխատանքը։ Հիմա էլ եմ ցանկանում, ինչու՞ չէ, ժամանակին։ Դա երևի ուզում եմ, որ ինձ հնարավորություն տա հաճելի ժամանակ անցկացնել շատ քիչ քանակի մարդկանց հետ, եւ խոհարարի հետ խոհ մնացած հետևանքները, բա լավ ուտելիքով, լավ գինեով եւ այլն։ Իսկ փոքր ռեստորանի շեֆ խոհարար եմ ուզում։ Իսկ տանը շեֆ խոհարարություն անում եք։ Գնող գործոստեր չեմ պատրաստում, բայց ինչ որ բան ստացվում է։ Ձեր դեմ խաղում է Ռուդիկ Գալստյանը։ Ոսկե արծվի մրցանակակիր, թոշակառու քաղաք Բերդ։ Ուշադրություն, սև արկղ։ Սև արկղում գտնվում է այն, ինչը ներշնչանք է հանդիսացել հայտնի ոսկերիչ Պասկուալե Բրունիի համար,
ստեղծելու տարատեսակ զարդեր, մասնավորապես վզնոցներ, կախազարդեր և ականջողեր, որոնք պետք է հիշեցնեին մարդկանց արագընթաց ժամանակի և մեր կյանքի յուրաքանչյուր րոպեի կարևորության մասին։ Ուշադրություն հարցը. Ինչ է սև արգում ժամանակ։ Ավազի ժամացույց կարա։ Ժողովրդից կես անսահմանության նշանը։ Ավազի ժամացույց։ Անսահմանության նշանը։ Արագանդեսը հակառակը, էլի որ անվերջա ժամանակ։ Կարամում լինի։ Հա, մոմ։ Մոմից էլ կարող ես դիտել։ Այդ բանը ավելի կոնկրետ չի, հետո սիրուն կլինի։ Դրանից է ավազի ժամացույցի ֆորմայ օրնակ ականջողը։ Բայց ո՞նց ժամանակի մասին է, չէ՞։ Լավ, օքեյ։ Որ արագ անցնի։ Ուրիշ ո՞նց, ուրիշ ինչ ո՞մա ժամանակ։ Եվ ամեն վարկյանը ամենով բանալը։ Երանգիններ լինի, ասենք։ Վարկյանների հետ կապված կարդիոգրամա։ Կարդիոգրամա։ Այս վզնոցի դեպքում կարդ չգիտեմ։ Սենց սրտի բաբա, չգիտեմ։ Այս ամեն վարկյանը առագնդած է դա, էլ է ենց է դա, աշկի դեմը ծորում է։ Լավ, նարետ ունենք, ունեցի իրադամ, ունեցի իրադամ, չի կարա լինի, ժողովուրդ ստեղ մեջ պետք է ժամանակ, ով է պատասխանում, անի Նարեկը։ Լսում ենք ձեզ, պարոն Ավագյան։ Գուցե այնտեղ ավազի ժամացույց է, պարոն հաղորդավար։ Ավազի ժամացույց։ Ավազի, ավազից։ Ավազի ժամացույց։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Արագընթաց ժամանակի և մեր կյանքի յուրաքանչյուր րոպեի կարևորության մասին հիշեցնող զարդերի ստեղծմանը Պասկուալե Բրունիին ոգեշնչել է Բացենք Սև Արկղը, պարոն Ավագյան, Լուցկին։ 3-2 հոգուտ հեռուստադիտողների Ռուդիկ Գալստյանը բերում է 3-րդ միավորել թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունի բանկից։ Վիզուալ ո՞նց ենք պատկերացնում։ Վզնոցը լուցկուց ո՞նց ենք պատկերացնում։ Ականջողը վզնոցը սենց բան, սենց չոպիկներ են։ Google-ում կարող եք հիշեք անունը, գրեք։ Մենք ձեզ ավելի շատ ենք հավատում։ Չէ, չէ, դուք կարող եք ստուգել։ Շարունակում ենք խաղը, 6-րդ խաղափուլ։ Անի։ Այո, պարոն հաղորդավար։ Այս եթերաշրջանում երաշտական դաթարը մեր հեռուստահակումվում նվիրված է Շարլ Ազնավուրի վառ հիշատակին։ Գիտեմ, որ ձեր տանը հաճախ է Ազնավուր հնչում։ Իսկ որն է ձեր սիրած երգը մեծանուն շանսոնյեի երգացանկում։ Հենց սա, պարոն հաղորդավար, ես ամենամուա երգը միշտ Հայկին ասում եմ ներառի երգացանկում, կարծում եմ տենց ժպիտիցս էլ հասկացվեց։ Եվ երկու գիթար երգը ևս։ Լե գիթար, լե դո գիթար։ Լա բոհեմը այդքան էլ չեք սիրում։ Երբ արդեն իմանում ես խոսքերը, բառերը, չգիտեմ, մի քիչ ավելի ներսից եմ նայում։ Ձեր դեմ խաղում է Գայանե Ղազարյանը, ֆինանսիստ, քաղաք Ռանս, Ֆրանսիա։ Դրանք կարելի է բաժանել երկու կատեգորիայի՝ նյութական և վերացական։ Նյութականը շատ հին պատմություն ունի, այն առաջին անգամ պատրաստել են 7-րդ դարում Պարսկաստանում, իսկ 14-րդ դարից այն տարածում է գտել Եվրոպայում, հասարակության ամենատարբեր շերտերի շրջանում։ Իսկ վերացականն առաջացել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում 1994 թվականին։ Եվ ի տարբերություն նյութականի, մարդկանց մոտ առաջացնում է կասկած և անհարմարավետության զգացում, մինչդեռ նյութականը սիրված է բոլորի, հատկապես երեխաների կողմից։ Ուշադրություն հարցը, ինչի մասին է խոսքը, ժամանակ։ Ա,
հարմար է ու սիրված, ինչո՞ւ երեխաների փողն է, այն մեկը վիրտուալ կրիպտոնա, բայց երեխաները փողն է, Պարսկաստանում 7-րդ դարձ, հիմնականը օբլիգանն է, բամբակի ամպը քաղցած, ես ամպակ ամպը մտածում, կլաուդը 94-ին կլաուդն է ստեղծել, իսկ միջերդ բամբակը քաղցել, բա առաջինը մտածեցի, որովհետեւ մտածում ես որ կարող է կորեն կորեան հետ չեն բանանում, էլի իսկ վերացական է վիրտուալն է, հա, տենց հա, վերացական բամբակների մեջ ապրել գուցե տենց ինչ որ, բայց Ժամանակ, Անի ջան, հիշեցնեմ, որ խաղի ընթացքում մեկ անգամ դուք կարող եք օգտվել դահլիճի օգնության հնարավորությունից, բայց միայն այն դեպքում, եթե պարտվելիս լինեք հաշվի մեջ, հիմա դուք պարտվում եք։ Կարող ենք հարցնել կա պատասխան թե։ Այո։ Այո, մենք կվերցնենք դահլիճի օգնությունը։ Կարդամ, որից հետո կտրամադրեմ 20 վայրկյան դահլիճի օգնության համար։ Դրանք կարելի է բաժանել երկու կատեգորիայի՝ նյութական և վերացական։ Նյութականը շատ հին պատմություն ունի։ Այն առաջին անգամ պատրաստել են 7-րդ դարում Պարսկաստանում, իսկ 14-րդ դարից այն տարածում է գտել Եվրոպայում, հասարակության ամենատարբեր շերտերի շրջանում։ Իսկ վերացականն առաջացել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում 1994 թվականին, և ի տարբերություն նյութականի մարդկանց մոտ առաջացնում է կասկած և անհարմարավետության զգացում, մինչդեռ նյութականը սիրված է բոլորի, հատկապես երեխաների կողմից, ինչի մասին է խոսքը 20 վայրկյան դահլիճի օգնության համար։ Քուքի։ Հա, մոտենք, բայց հետ չէր, Cloud-ն էր այլ։ Իսկ Cloud-ը կարա՞ք դիտարկենք պրատիվայում։ Չէ, չէ, չէ։ Շատ լավ, Ժամանակ, Անի, ով է պատասխանում։ Ես փորձեմ պատասխանել դահլիճի տարբերակը, այո, կարծում ենք քուքի, որը որ հիմա արդեն ֆայլերի ինտերնետային, հա, ինչ որ քուքի ֆայլեր երկու ձևով էլ օգտագործվում է, քուքի թխվածքաբլիթները եւ քուքի վերացական առումով։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Երեխաները շատ են սիրում տարատեսակ թխվածքաբլիթներ, որոնք անգլիալեզու երկրներում անվանում են cookies։ Իսկ ահա այն cookie-ները, որոնք առաջարկվում է օգտագործել ինտերնետային կայքերի մոտ գործելու ժամանակ, մարդկանց մոտ կասկած և անհարմարավետության զգացում են առաջացնում։ 3-3 դահլիճի օգնությամբ թիմը հավասարեցնում է հաշիվը, սակայն Գայանե Ղազարյանը որպես փոխհատուցում ստանում է 50,000 դրամ պարգևավճար Unibank-ից, քանի որ թիմը հարցին պատասխանեց դահլիճի օգնությամբ։ Շարունակում ենք խաղը, 7-րդ խաղափուլ։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր հարցերը կարող եք ուղարկել հետևյալ հասցեով. Երևան, Եղվարդի խճուղի 1, Արմենիա հեռուստատեսություն, ինչ, որտեղ, երբ հեռուստախաղին, կամ info@pyart.am էլեկտրոնային հասցեով, ինչպես նաև tv-igra.am կայքի միջոցով։ Այն նամակները, որտեղ տեղեկատվության աղբյուրը եւ ձեր հեռախոսի համարը նշված չեն լինի, չեն դիտարկվի մեր խմբագիրների կողմից։ Ես մի պահ պատկերացրեցի, որ պատասխանեի Cloud Amp, որը ստեղծվել է 7-րդ դարում Պարսկաստանում։ Պես քաղցրավենի։ Հարց Unibank-ից։ Ուշադրություն, Մարտիրոս Սարյան։ Ձեր արջև 7-րդ դարի կարմրավոր եկեղեցին աշտարակ կտավն է, որը Մարտիրոս Սարյանը ստեղծել է 1956 թվականին։ Նկարում կա անճշտություն,
որի մասին նկարիչը գիտեր եւ ամեն անգամ պատասխանում էր, որ իրեն այդպես էր անհրաժեշտ։ Ուշադրություն հարցը. Որն է այդ անճշտությունը։ Ժամանակ։ Արարատն է երևում, ես չեմ տեսնում որից հետևում։ Արարատը շատ է, հա, սիստեմ ասիս, բայց էլ ինչ կարա լինի, գույները գմբետա չի եղել, հայկական ինչ կարա լինի։ Հայկական բառն է պետք լինի, եթե արարատը։ Եթե Թուրքիայում մնացած է, չես եկեցի։ Չէ, չես եկել։ Պրոստը արարատը ցույց տա։ Ուղղությամ վրա չի։ Լավ, մի հատ եկեք անցնենք։ Արարատը բացի ինչ կարա լինի։ Գմբետը կարողա չի եղել սովետական ժամանակ, էլ ինչ կարա լինի։ Ես բառը ի՞նչ տեսպես եմ ասում։ Խաչերը հանված են, խաչ կա, բայց խաչ կա։ 56-ի խաչերը պետք է որ հանված լինեն, եկեղեցիները խաչ չունեն։ Էլ ինչ կարա։ Լավ, մի հատ այնտեղ ովեր կա կողքը կարողա դա կապ ունենա, թե չէ։ Բայց չի երևում, հա, բայց խաչը։ Դե կտրված է լուսանկարում։ Հա, լավ, չի երևում։ Այդ խաչը դների հետ կապված կարա լինի։ Եկեղեցի մուտքը որտեղ արել։ Լավ, ամենալավը Արարատը երևում աշխողը։ Արևել։ Եկեղեցի արևել։ Այսինքն մասիսը ներ արևել կգնելու, ուրեմն չպետք է երևա, չէ՞ մասիսը։ Մասիսը պետք է չերևա։ Արարատն է։ Մուտքը մուտքն ու մասը նույն կողմից Արարատը։ Ժամանակ ով է պատասխանում։ Ես փորձեմ պատասխանել։ Գուցե այս տեղա դիրքից ելնելով ճիշտ ասած չեմ հիշում, թե որտեղ պետքա եկեղեցիների որ կողմ, աշխարհագրական որ կողմ պետք է նայի եկեղեցու մուտքը, բայց կարծում եմ ճիշտ նույն ուղությամբ նաև Արարատին կարող էինք տեսնել, այսինքն իրենք կգտնեին հակառակ կողմերում։ Իսկ այստեղ համ Արարատ լեռն է երևում, համ եկեղեցու մուտքը։ Գուցե դա էր անճշտությունը։ Վերջնական, կասեք, որն էր անճշտությունը։ Արարատ լեռը այս կողմից չպետք է երևար։ Հասկացա։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մարտիրոս Սարյանի նկարում վերևի ձախանկյունում Անի Արագած լեռն է, որը նկարչի դիտանկյունից երևալ չէր կարող։ Ուշադրություն էկրանին։ Սարյանը լավ գիտեր, որ Արագածն այնտեղից չի երևում, բայց լեռը ոքե շնչում էր նրան։ Բայց Արագածը 4 գագաթ ունի, իսկ այստեղ ռեալ չի։ Այստեղ Անի, այստեղ 4-3 հոգու ձեզ, որովհետև հարցի դրամաբանությունը դուք վերցրել եք, այստեղ քնթիրը Արագածն ու Արարատը չէր։ 4-3 Տիկնայք եւ պարոնայք, մեր դալիճում ներկա է Յունի բանկի վարչության նախագահի առաջին տեղակալ, մանրացավ բիզնեսի զարգացման եւ վաճառքների գծով տնօրեն Գուրգեն Ղուկասյանը։ Բարի երեկո, պարոն Ղուկասյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Մենք արդեն առիթ ունեցանք ձեզ հետ զրուցելու այսօր։ Ես կուզենայի ավելի շատ խոսել հեռուստադիտողների հարցերից այսօր, պարոն Ղուկասյան, որ հարցն է ամենաշատը ձեզ դուր եկել մինչև հիմա անչածներից։ Որպես բանկեր ասեմ եվրոյի վերաբերյալ հարցը, բայց պատասխանը հեշտ էր գտնել, բայց չգտան։ Հա, չգտան, միանշանակ համակարծիք եմ ձեր հետ։ Կարծես թե մնացած հարցերն է, որ լսեմ, ավելի ճիշտ որոշում կկայացնեմ, որն էր ամենալավը։ Դե դա արդեն խաղի վերջում, այսպես թե այնպես, դուք պետք է տակ լավագույն հեռուստադիտողի անունը։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, շարունակում ենք խաղը 8-րդ խաղափուլ։ Անի, այո, պարոն։ Գիտեմ, որ վերջերս սկսել եք աշխատել ձեր պապիկի արվեստանոցում։ Ընդհանրապես ճարտարապետության մեջ շատ կարևոր է հնի եւ նորի գրագետ համադրումը։ Երևանում հնի ու նորի հաջող համադրման օրինակներ կարող եք բերել։ Կամար մասնաշենքը, որտեղ որ պահպանվել է հին տուֆով տարբերակը եւ նորարարության շնորհիվ միայն այդ շենքը կարող եմ առանձնացնել։ Շնորհակալություն Անի, ձեր դեմ խաղում է Գուրգեն Գրիգորյանը, տեխնոլոգ Երևանից։ Ուշադրություն հարցը. Ավարտեք ռուսական ժամանցային տեղեկատվական կայքերից մեկում տեղ գտած միտքը։ Ասում են, խավարասերները կարող են կենթանի մնալ միջուկային պայթյունի ժամանակ, իսկ ա թերթով հարվածին նրանք չեն դիմանա, ինչը հերթական անգամ վկայում է այն մասին, որ ժամանակ
Ով է պատասխանում, Անի? Արթուր Ղավալյան. Լսում ենք ձեզ, պարոն Ղավալյան. Պարոն հաղորդավար, հարցը հեղինակը և երևի մենք էլ կարծում ենք, որ մամուլում ավելի շատ վտանգավոր նյութեր կան, վնասական նյութեր կան կենդանի օրգանիզմների համար, քան ատոմային ռումբում։ Ու մամուլով կամ թերթով հարվածելը ավելի մեծ վնաս էր պատճառում։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ասում են, խավարասերները կարող են կենդանի մնալ միջուկային պայթյունի ժամանակ, իսկ թերթով հարվածին նրանք չեն դիմանա, ինչը հերթական անգամ վկայում է, որ լրատվամիջոցները որքան վտանգավոր են։ 5-3 պարոն Ղավալյանը բերում է 5-րդ միավորը իր թիմին և հաշիվը դառնում է 5-3 հոգուտ գիտակների։ Ինչ որտեղ երբ գաննային եզրաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր, լիգա ինշուրանս ապահովագրական ընկերություն, մեր արևային գործընկերն է Իտալ Սոլար ընկերությունը, խաղի գիտա ինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը, մեր լուսավոր և ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը, գովաստ Armenia TV-ի եթերում։ Լիկնայք և պարոնայք, մեր խաղին ներկա է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ֆինանսների և էկոնոմիկայի տնօրեն Արմեն Արշակյանը։ Բարի երեկո, պարոն Արշակյան։ Բարի ձեզ։ Պարոն Արշակյան, 2023 թվականի վերջին Հայաստանի էլեկտրական ցանցերը հայտարարեց արժեթղթերի թողարկման, իսկ այս տարվա սկզբին արդեն դրանց ամբողջական տեղաբաշխման մասին։ Կարծես շատ արագ ընկերությունը կարողացավ տեղաբաշխել դրանք։ Ովքեր են հիմնական ձեռք բերողները։ Իսկապես, չնայած նրան, որ դա ամենածավալային թողարկումն էր Հայաստանի շուկայում բոնդերի, մենք կարողացանք շուրջ 32 միլիարդ դրամի մեր տոմսերը շատ արագ իրացնել և հարկ եմ համարում նշել, որ չնայած նրան, որ մեր հիմնական թիրախային ներդրողները դա պենսիոնի ֆոնդերն էին և համապատասխան բանկային ընկերությունները, մենք կարողացանք շատ լուրջ ներդրողներ ունենալ նաև ֆիզիկական անձանց, մասնավորապես ավելի քան 300 հոգի, որոնց ընդհանուր գնման ծավալը գերազանցումա 4 միլիարդ դրամը։ Ընդ որում, չնայած այսօր գիտակների սեղանին հնչեց, որ ֆինանսները կամ էկոնոմիկան այդքան էլ հետաքրքիր կամ ցենց ասեմ գրավիչ ոլորտ չի, շատ գրավիչ գործարք է, շատ գրավիչ գործիք է բաժնե տոմսերի, բաժնե տամ մասերի վաճառքը, առու վաճառքը, և ընկերությունը շարունակելու է շուկայում այդ գործնեությունը բոնդերի թողարկման ուղղությամբ։ Պարոն Արշակյան, սցենարիստները շատ ռոմանտիկ են։ Դե էկոնոմիստները և ֆինանսիստները ոչ պակաս, որտեղ ռոմանտիստներին պետք է մեկը ֆինանսավորի։ Իզես հիշեցնեմ, որ Մարմարե արծվի մրցանակակրին Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը նվիրում է Հնգորիա ուղեգիր դեպի Դիլիջան 2 անձի համար։ Շարունակում ենք խաղը, 9-րդ խաղափուլ։ Պարոն Ղավալյան, այո, պարոն Ղավալյան, ձեր խաղով մեր ակումբում ակտիվորեն հետաքրքրվում են ձեր երեխաները։ Ավելին ասեմ, խաղի նախընտրական փուլին դուք մասնակցել եք ձեր դստեր հորդորով։ Այո։ Իսկ ձեր երեխաները դեռ չեն պատրաստվում իրենց ուժերը փորձել մեր խաղում։
Խաղը, ինչ որտե երբ խաղում են, իրենց ուսումնական հաստատության շրջանակներում, հերոստախաղին դեռ չեն փորձել։ Իսկ սպորտային տարբեր մրցաշարերի մասնակցում են, այդտեղից է սկսում սովորաբար ուղին գիտակի պրոֆեսիոնալ։ Կարծես թե ավելի վտանգավոր կազմակերպում են։ Ձեր դեմ խաղում է Հերմինե Նուրիջանյանը, ֆինանսիստ Աբովյանից։ Որպեսի ծառնաճի սերմը դատապարտված է փտելու։ Ուշադրություն հարցը. Ինչի հետ է Անտուան դը Սենտ-Էքզյուպերին համեմատել այս գործընթացը ժամանակ։ Մի հատ փոքրիկ իշխանից ոչ մի բան չեմ կարող հիշել։ Այսինքն պետք է քեզ ցավա, որ կարողանաս հասնես, պետք է ընկնես, որ բարձրանաս, պետք է մեռնելով կյանք տալ, բայց մի քիչ Չի համեմատել, էլ ինչ կարա հարվածի կյանքը, երազանքը, չգիտեմ, բանը Ինչ էս փոքր բանը պետք է հրաժարվի, մյուս կողմից փոքրից հրաժարվենք, որ մեծ ունենանք։ Իսկ մարմինը պետք է փտի, որ հոգին բաճի բարձրանա, հոգին պետք է բարձրանա իր մորոնակ հասնի, մարմինը պետք է թողա։ Հա, պետք է մարմինը պետք է թողա։ Երեխեքի ունենք, թուղթը, ծառը, գիրքը, ասիկան, բայց նույնն էլի սա մոր կյանք տալու հետ կապված էլի չէ։ Մարմինը բաճանացումն է, սերմը ծառ ծառնել։ Ինչի է դա համեմատում։ Բայց համեմատություն չի դա շնորհակալություն։ Վիգին Թադևոսյան, ով է պատասխանում, լռություն։ Ով է պատասխանում։ Թող Մարիամը փորձի։ Լսում ենք Մարիամ։ Պարոն հաղորդավար, կարծում ենք, որ շարունակել է միտքը եւ ասել է, որ որպեսի կյանքը շարունակվի, ծառնել պետք է դառնա թուղթ եւ գիրք։ Թուղթ եւ գիրք։ Գերացիկ պատասխան է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ճիշտն ասած, այս հարցը ես հատուկ էի ընդգրկել այս եթերաշրջանում, ոչ թե ձեր խաղին, այլ այս եթերաշրջանում, որովհետև այն միգուցե եւ շատ ցավալի է, բայց շատ ակտուալ։ Անտուան դը Սենտ-Էքզյուպերին ասել է. «Այնպես, ինչպես ծառն աճեցնելու համար սերմը դատապարտված է փտելու, այնպես էլ պարտությունը, չնայած իր ողջ այլանդակությանը, երբեմն կարող է դառնալ հարություն առնելու միակ ուղին»։ 5-4 հոգուտ գիտակների Հերմինե Նուրիջանյանը բերում է 4-րդ միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Բարդ հարցեր, բայց ես կարծում եմ այս հարցը պետք է հնչեր, որովհետև այս հարցը նաև ապրեցնող հարց է։ Շարունակում ենք խաղը, 10-րդ խաղափուլ։ Մարիամ, այո, պարոն հաղորդավար, ձեր որդին Անդրանիկը 12 տարեկան է, այո, արդյոք նա հետաքրքրվում է ինչ որտեղ երբ խաղով? Հետաքրքրվում է, շատ սիրում է, բայց չի սիրում նկարահանման օրերը։ Ինչու, որովհետև դուք տանը չեք լինում։ Իսկ ինչ եք կարծում, մեր խաղը մասսայականություն վայելում է ձեր որդու հասակակիցների շրջանում? Ինչքանով որ ես նպաստել եմ, վայելում է, որովհետև դասարանցիներն են դիտում։ Դիտելը մի խնդիր է, իսկ իրենք խաղում են, մասնակցում են ինչ-որ մրցաշարերի, ձգտում են պարապել։ Դեռ փոքր են կարծես։ Բլից, 3 հարց յուրաքանչյուրի համար 20 վայրկյան քննարկման հնարավորությամբ։ Մեկ միավոր վաստակելու համար գիտակները պետք է պատասխանեն բոլոր 3 հարցերին։ Ուշադրություն, առաջին հարցը։ Լիլիթ Չախոյանը Ռուսաստանի Վոլգոգրադ քաղաքից հետաքրքրվում է, ինչ նպատակով էին հին Հռոմում ջրով լցված ապակե ափսե օգտագործում։ Ժամանակ, որ բան քայլեն, որ ճիշտ քայլեն, սիրուն քայլեն, ջրով լցված ապակե ափսե։ Երկրաչափ, սեղանը ուղղա դրած, թե ծուրա դրած։ Կարող է եղի, կարող է երկրաշարժի բան։ Կան այն, բայց նա կարող է սեղանը ցելուց օգտագործում։ Ժամանակ, պրոստ արտաճապ։ Նարեն կպատասխանի։
պարոն հաղորդավար, գուցե հավասարակշռությունը, հարթաչափությունը, հա, պահելու, օրինակ կարող էին նաև գեղեցիկ քայլվածքի համար, հա, պահել, որ չթափվի եւ այդպիսով օգտագործել գեղեցիկ քայլվածք ունենալու համար։ Նարե, բայց ես չասեցի կանայք, ասեցի ինչ նպատակով էին հին հռոմում ջրով լծված ապակե ապսե օգտագործում բոլորը զգուշության համար, հա, զգուշությունը այն գործերի համար, որտեղ զգուշություն է պետք, հիմա տղամարդիկ կարող է այլ նպատակով էին օգտագործում, օրինակ զենքի հետ շփվելուց կամ ինչ որ այլ բանից, իսկ կանայք այդ նպատակով, այսինքն ամեն դեպքում որպես հարթաչափ էր ծառայում։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ջրով լցված ապակե ապսեի օգնությամբ կարդալիս տարերը խոշորանում են, այն օգտագործում էին որպես խոշորացույց։ 5-5 Լիլիթ Չախոյանը բերում է 5-րդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվավճար Յունիբանկից։ Ափանցիկ է։ Ին հռոմում։ Բայց սա բլիցում է կարծես։ Ին հռոմում։ Ին հռոմում։ Ափանցիկ ապակե ապսենելով։ Այո, այո։ Խոշորացույց չունեին այդքանից հետո։ Սցենարի լավ նյութ, պարոն Ավակյան։ Շնորհակալություն, բայց դրամայա ոնց որ։ Դե այդ արդեն դուք որոշեք, դա կատակերգություն է, դրամա է, թե ողբերգություն։ Նայած ում համար։ Հաջորդ խաղափուլը ցույց կտա։ Եվ մենք սկսում ենք 11-րդ վճռորոշ խաղափուլը։ Ուշադրություն։ Ինչ որտեղ երբ Գաննանային եթերաշրջանի եզրափակիչ խաղում կշնորհվի գլխավոր մրցանակը, մարմարե արծիվը։ Եթե եզրափակիչ խաղում հաղթեն գիտակները, ապա գլխավոր մրցանակը, ինչպես նաև Յունիբանկի կողմից սահմանված 300,000 դրամ դրամական պարգևը կստանա այդ թիմի լավագույն գիտակը։ Իսկ եթե եզրափակիչ խաղում հաղթեն հեռուստադիտողները, ապա մարմարե արծիվն ու դրամական պարգևը կստանա լավագույն հարցի հեղինակը։ Սլակի ուղությամբ ձեր դեմ խաղում է Ռոնա Գասպարյանը, խոհարար Երևանից։ Հրանտ Մաթևոսյանի ծաղրածուների մեր տոհմը պատմվածքում, որտեղ նկարագրվում է գյուղական կենցաղը, Մացակ անունով հերոսը շատ էր սիրում քնել, բայց նրա քունը մշտապես խանգարվում էր։ Իրավիճակը շտկելու համար Մացակը փորձում է տատին համոզել, որ հիվանդ է եւ կարողջանա միայն մի դեպքում։ Ուշադրություն հարցը. Ինչ է տատից պահանջում Մացակը։ Ժամանակ։ Ակլոներ արտնացնում, ասում պետք է ուտեմ եսը կարողանամ, այս կքնես։ Այս հարցը որ երրորդը լիներ, մաթը դնեի րոպե կունենա։ Այդ րոպենք փոխենք։ 5-3 ժամանակ են կարար լինել։ Գործը կկատարվի մետը։ Ակլոները գնում թեմատիկա կնարկ։ Ափսոս։ Այդ ռոմիացիկ որ ակլոր։ Այս ժամուզով չկան օպը։ Չգիտեմ, այդ խոշորացույցը մեկ այդ դիքին դրան Wi-Fi-ը չվերցաս։ Ասեք ֆայմում է ջուրը, ասեմ, բայց չէ ֆայմում մեզ տպեն, հա գրկերը։ Պրոստը մի քիչ օվալաձև է, հա, ապակին ինքը արդեն խոշորացույց է, չգիտեմ։ Բայց նախորդ հարցը չենք, նախորդ հարցը չենք քննարկել։ Դե ասա նա։ Կարոն հաղորդավար պատասխանած պատրաստի։ Դուք եկեք։ Ո՞վ է պատասխանում։ Արտուր Ղավալյան։ Լսում ենք ձեզ, պարոն Ղավալյան։ Մացակին խանգարում էր ակաղաղը ու առավոտյան իր կանչով, որպեսի չխանգարի քնելուն, պետք էր ավի ակրորի մսով սուպ ուտել կամ մի սուպ ուտել։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Ղավալյան, կարդացել եք այդ գործը։ Այո։ Ինչ եք կարծում այդ դեպքում, կատարել է տատը պահանջը։ Հուսով եմ, այո։ Այս փոսը բացեցի։ Որտեղ ես եմ սիրում քնել։ Մացակի քունը խանգարում էր ակաղաղը, թե ինչու նա ասում է տատին, որ հիվանդ է եւ կարողջանա միայն այն դեպքում, եթե ակաղաղի մի սուտի եւ պահանջում է, որ տատը մորթի ակաղաղին։ Պարոն Ղավալյան, տատը սակայն հրաժարվում է 6-5 հոգուտ գիտակների։
Ես հայտարարում եմ գիտակների հաղթանակը եւ նշում հաղթողների անունները. Արթուր Ղավալյան, Նարե Սիմոնյան, Նարե Կավակյան, Մարիամ Մուրադյան, Հայկ Եգորյան եւ թիմի ավակ Անիտա Դևոսյան. Հարգարժան Ջուլիետա Նիկողոսյան. Լսում եմ, պարոն հաղորդավար. Ջուլիետա, ով էր ձեր կարծիքով այսօրվա խաղի լավագույն գիտակը? Դժվարանում եմ պատասխանել, որովհետև բոլորն էլ ցուցաբերում են իրենց լավագույնը, բայց երևի թե թիմի ավակը. Այսօրվա խաղի լավագույն գիտակը ճանաչվում Անիտա Ադևոսյանը և ստանում է Գրիգոր Զորաբ, հեղափոխական մտավորական աշխատությունը հեղինակի Աբգար Ափինյանի մակագրությամբ. Իսկ թիմի բոլոր անդամներին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է առաջիկա համերգի հրավիրատոմս 2 անձի համար. Հիշեցնեմ, որ Մարմարե Արծվի մրցանակակրին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է 18-րդ համերգաշրջանի աբոնեմենտային կարդ. Պարոն Գուրգեն Ղուկասյան, եկավ ժամանակ ընտրելու լավագույն հեռուստադիտողին։ Հիշեցնեմ բոլոր հարցերը Ելենա Խաչատրյան, սոցհարցումների մասին, Վազգեն Մարկարյան, Օմրոնի օղակների մասին, Ռուդիկ Գալստյան, լուցկու մասին և զարդերի, Հերմինե Նուրիջանյան, ծառի և սերմի մասին, Լիլիթ Չախոյան, ջրով լցված ապակի ափսեի և Գայանե Ղազարյանը, որի հարցին թիմը պատասխանեց ակումբի օգնությամբ, քուքիների մասին հարցերը։ Բարդ ընտրություն է, բայց կարծես թե ջրով լցված տարաների հարցը ամենահետաքրքիրն էր։ Լիլիթ Չախոյանը ջրով լցված ապակե տարաների մասին հարցով ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն հեռուստադիտող և ստանում է լրացուցիչ 50,000 դրամ գումար Unibank-ից, ինչպես նաև 100,000 դրամի նվերքարտ Իտալ Սոլար ընկերության կողմից։ Խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից Armenia TV-ի եթերում։